Հաքի համայնքի 2016 թվականի բյուջեի հաշվետվության հանդես եկավ համայնքի ղեկավարը հաշվետվությանը ներկայացնել նավլորում ասպետ Արթուր Նալբանդյանը։ Համայնքի 2016-ի բյուջեն կազմել է 14.152.000 դրամ, որից շուրջ 11.000.000 դրամը կազմել է վարչական բյուջեն։ Համայնքի սեփական եկամուտները կատարվել են 101.6%-ով։ Մայրցանապահ ընտանիքներին հատկացվել է 660.000 դրամ ֆինանսական օգնություն, որից 40.000-ը բազմազավակ Արթուր Տանելյանին ենք հատկացրել, 9 զինծառայողի ունեցել ենք անցատարի զինծառայող, յուրաքանչյուրի տանիքին հատկացել ենք 10.000 դրամ, այսինի տունեի կապակցությամբ 20.000 դրամ հատկացրել ենք 52 թվականին ծողված Արտակի Սահակյանի ընտանիքին, ապրիլյան քարոյապատերազմի ժամանակ Հագվի ղեկավարը ըստ հոդվածների ներկայացրեց նաև բյուջեի ծախսային մաս։ Հայկա Սարմայլյանն առանձնակի կարևորեց այն հանգամանքը, որ գյուղի զարգացման նախորդ քարամյա ծրագրով նախատեսված աշխատանքներն ամբողջությամբ կատարվել են, բացառությամբ ոռոգման ցանցի կառուցման ծրագրի։ Հագվին արդեն ունի նորակառույց համայնքային կենտրոն ու հակակարգտային կաններ, նաև ասֆալտապատ ճանապարհներ։ Հանդիպման վերջում գյուղացիները մարզի ղեկավարին ներկայացրին նաև համայնքային մի շարք խնդիրներից, որոնց պարզաբանումներ տվեց Մարսպետ Նալբանդյանը, իսկ Օձունի մշակույթի կենտրոնում 2016 թվականի բյուջեի կատարողականը ներկայացրեց Օձունի գյուղապետ Արսեն Տիտանյանը։ Քարամյա ծրագրի այս աշխատանքները, որոնք տարբերվել են դիվերս ուղղի պատճառներով չեն կատարվել, կամ կատարվել են մասամբ, ներառվել է 2017-2021 թվականի հինգամյա ծրագրի ճարագրում։ Օձունի բյուջեն 2016-ին կազմել է 137 միլիոն դրամ, կատարողականն էլ 100%-ով ապահովվել է։ Համայնքի ղեկավարի հաշվետվությունից հետո գյուղացիները մարզպետին, մարզպետը այստեղ է լսեց գյուղացիների հուզող հարցերը։ Ներհամայնքային ճանապարհների բարեկարգման հարցն առաջնային է գյուղում։ Վերջին տարիներին այս ուղղությամբ աշխատանքներ են կատարվել, բայց դեռ անբարեկարգ փողոցներ կան։ Խնդիրը բարձրացնում են օձունեցիները։ Վերջում մարզպետ Նալբանդյանը կոչ արեց բնակիչներին ավելի ակտիվ լինել ու մասնակից դառնալ տեղական ինքնակառավարմանը։ Բայց մի խնդիր զուգահեռ մենք միշտ ունենում ենք։ Համայնքի ղեկավարի հաշվետվությունը ներկայ է լինում համարյա թե միշտ նույն մարդիկ։ Այս պրոբլեմը, եթե մենք ձեզ հետ կարողանանք լուծել, և սա գալիս է նրանից, որ մեծ մասը նաև անտարբեր, իսկ անտարբերությունը բերում է նաև ոչ թափանցիկ աշխատանքի։ Եթե դու տեսնում ես քո աշխատանքին ոչ մեկ չի հետևում, ինչ ուզում են էլ անում։ Եթե հետևողական ամենօրյա չաշխատեն, մենք ի վիճակի չենք լինի մեր համայնքի սեփական եկամուտները ապահովել։ Այս պարագայում, եթե մենք պետությունից սկսում ենք ինչ-որ բան պահանջել, համայնքի նկատմամբ պետությունը իր ֆինանսական պարտավորությունը 100%-ով կատարել։ Անետ Կապետյան, Մելիք Օրոլյան, Արմեն Հովսեփյան, Հագվի, Օձուն։